Ֆրանսիայի Սենատը այսօր քննարկել եւ ընդունել է բանաձևը, որով կառավարությանը կոչ է անում ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Քվեարկությանը մասնակցել է 306 սենատոր, 305-ը կողմ է քվեարկել բանաձևին, 1-ը դեմ։ Քվեարկության արդյունքները ծափահարություններով են ընդունվել։ Նշենք, որ կառավարության կողմից այն պարտադիր կատարման ենթակա չէ։ Դեկտեմբերին բանաձևը քվեարկության կդրվի Ֆրանսիայի ազգային ժողովում։ Գլխավոր դատախազությունը ապացույցներ է ձեռք բերել Ադրբեջանի կողմից միջազգային մարդասիրական իրավունքի մի շարք նորմերի կոպտագույն խախտումների մասին։ Կտրել են հայ ռազմագերու եւ քաղաքացիական անձի ականջը վերջինին ներկայացնելով որպես հայ լրտես, ծաղրել են թվով 3 հայ ռազմագերիների ստիպելով ծնկի իջած վիճակով ծափահարել իրենց, գերեվարել են հայ զինծառայողների, որոնցից մեկին ոտքով հարվածներ են հասցրել, ստիպել են հայ ռազմագերուն համբուրել Ադրբեջանի դրոշը, հարվածելով նրա գլխին, շամփուրներով հարվածներ են հասցրել թվով 5 ռազմագերիների, որոնց մեջ կան վիրավորներ, ինչպես նաև պայմանավորվել է նրանցից մեկի ձեռքը կտրելու մասին։ Ուղեկցել են քաղաքացիական հագուստով 1 տարեց տղամարդու, որի ընթացքում հարվածել են նրա մեջքին, հայհոյանքներ են հնչեցրել գետնին ընկած ռազմագերու հասցեին, քաշքշելով նրա կրծքավանդակի հատվածից։ Մի դեպքում էլ կտրել են հայ ռազմագերու գլուխը եւ այն դրել ինչ-որ կենդանու որովայնի վրա։ Դատախազությունը միջոցներ է ձեռնարկում գործընկեր դատախազական միջազգային կառույցներին ներկայացնելու Ադրբեջանում գտնվող հայ ռազմագերիների եւ քաղաքացիականների նկատմամբ իրականացված գազանաբարո գործողությունների վերաբերյալ փաստերը, դեռևս ողջ առանձին դեպքերում վիրավոր ռազմագերիների եւ քաղաքացիական անձանց նկատմամբ նման հանցավոր անմարդկային դրսեւորումների փաստերով քրեական հետապնդումներ ապահովելու, դրանց դատապարտման, տուժած անձանց իրավունքների պաշտպանության լրացուցիչ երաշխիքներ գտնելու նպատակների շրջանակում։ Նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանը համոզված է, եթե ճիշտ սպառազինություն գնվեր եւ ճիշտ կազմակերպվեր պատերազմը, մենք չէինք պարտվի։ Կարող է իրենք մի 1000 քառակուսի մետր գրավեին եւ կկանգնեցնեին չափից շատ զոհեր տալու պատճառով, ասել է նա։ Բագրատյանը նաեւ հարցեր է բարձրացրել, ինչու մեր զինվորները զրահաբաճկոն չունեին եւ ինչու մենք չենք խփել նավթամուղին։ Հետո ինձ ասում են, որ նավթամուղին չխփելու համար British Petroleum շատ են խնդրել Հայաստանի Հանրապետության նախագահ։ Իմ խորին համոզում եմ, այս մարդը պաստապ ստահակի մենք, սրիկա։ Ինչ։ Թուղթը ստորագրվում է, հայտարարեց, որ հիշում եք, չէ՞, թուղթը հայտարարեց, որ ասեց, ես տեղակ չեմ եղել։ Նախ սուտ ասում, մենք ճշտել ենք վարչապետի օֆիսից, ինքը տեղակ եղել։ Կամ ասեք տեղակ չես եղել, հիմա ես տեղակ, հիմա տեղակ ես, չէ՞, տղա ջան, կասեցրու։ Ինչ, այսինքն ինչ, լավ, ասենք թե Նիկոլն անշնորհքել։ Սա ավելի վտանգավոր։ Նա հիմա սասրիկա, տարբեր բաներ են։ Բագրատյանի կարծիքով դեռևս կա հնարավորություն պահելու Շուշին, նաև հետ ստանալու Հադրութը։ Նա նաև առաջարկում է Լաչինի միջանցքը փոխարինել Քելբաջարի միջանցքով։ Վստահ է, որ գոնե սրան կարելի է հասնել խաղաղ ճանապարհով։ Ռազմինֆոն շարունակում է ներկայացնել, թե որոնք էին Ադրբեջանի ռազմավարական նշանակության այն ենթակառուցվածքները, որոնց վրա այդպես էլ չուղղվեցին Իսկանդերի հրթիռները։ 2020 թվականի հոկտեմբերի 4-ին Արցախի նախագահի խոսնակ Վահրամ Պողոսյանը հայտարարեց, թե Գյանջայի ռազմական օդանավակայանը հոդս է ցնդել։ Այդ եւ հաջորդած օրերին ցանցում հայտնված տեսանյութերից հնարավոր եղավ ենթադրել, որ հարվածները հասցվել են Սկադի հրթիռներով։ Ընդ որում ակնհայտ դարձավ, որ օդանավակայանին նշանակալի վնաս չի հասցվել։ Օդանավակայանը գտնվում է քաղաքի հյուսիս-արևմտյան մասում։ Թուրք-ադրբեջանական զորավարժությունների սկզբից հենց այստեղ տեղակայվեցին թուրքական F-16 կործանիչները։ Արցախից հրթիռային հարվածից հետո այդ կործանիչները տեղափոխվեցին այլ օդանավակայան։ Եթե Սկադի հրթիռները կպնեին իրենց թիրախին, ապա օդանավակայանը թեև հոդս չէր ցնդի, սակայն F-16-ների ոչնչացումը էապես կթեթևացներ մեր հակաօդային պաշտպանությունը։ Սակայն հարցն այն է, որ Սկադի հրթիռների շեղման հավանականությունը 450 մետր է։ Այս պայմաններում մի քանի հրթիռներով ակնկալել օդանավակայանի երաշխավորված խոցում անհնար է։ Մինչդեռ Իսկանդերի դեպքում շեղման հավանականությունը չի գերազանցում մի քանի տասնյակ, իսկ որոշ դեպքերում անգամ մի քանի մետրը, գրում է կայքը։
Շուշիի հետ կապված որոշումը ավելի շատ քաղաքական էր, այս մասին Մոսկվա-Երևան տեսակամուրջի ժամանակ ասել է Բորգոնզո նախագծի ղեկավար զինվորական թղթակից Սեմյոն Պեգովը։ Ես չեմ պնդում, որ քաղաքը պաշտպանության բանակի լիակատար վերահսկողության տակ էր, քանի որ այնտեղ կային նաև Ադրբեջանի զինված ուժեր, բայց հայտարարության ստորագրման պահին քաղաքի համար մարտեր էին ընթանում եւ անձամբ ինձ համար սա անվիճելի փաստ է, ասել է նա։ Նոյեմբերի 9-ին Շուշիից 2 կիլոմետր հեռավորությամբ շուրջ 400 մարդ կար, որոնք պատրաստ էին առավոտյան ժամը 5-ին առաջ գնալ քաղաքը մաքրելու։ Արցախի պաշտպանության բանակի զինվորների նվազագույնը 2 խումբ անմիջապես Շուշի քաղաքի տարածքում էր։ Սա նշանակում է, որ Ադրբեջանը նույնպես քաղաքը ամբողջությամբ չէր վերահսկում։ Ավելին ինձ հայտնի է, որ նոյեմբերի 7-ին, երբ Ալիևը հայտարարեց Շուշին վերցնելու մասին, իրականում քաղաքում միայն 6 դիպուկահար կար։ Գիտեմ, որ նոյեմբերի 7-ին քաղաքը մաքրվել էր նաև այդ դիպուկահարներից, ասել է Պեգովը։ Թուրքիայի նախագահ Թայիպ Էրդողանը հայտարարել է, թե Լեռնային Ղարաբաղում խաղաղության երաշխավորներն են Թուրքիան, Ռուսաստանը եւ Ադրբեջանը։ Երեկ ես հեռախոսազրույց եմ ունեցել Պուտինի հետ, մենք քննարկել ենք քայլերը, որոնք կձեռնարկվեն Ղարաբաղում խնդրի լուծման համար։ Թուրքիան, Ռուսաստանը եւ Ադրբեջանը կդառնան տարածաշրջանում խաղաղության երաշխավորները, ասել է Էրդողանը ելույթ ունենալով Թուրքիայի խորհրդարանում։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախկին նախարար Արայիկ Հարությունյանը 1 օր մնաց անգործնա արդեն նոր պաշտոն ունի։ Նիկոլ Փաշինյանի հրամանով այսօր Հարությունյանը նշանակվել է վարչապետի գլխավոր խորհրդական։ Իմ քայլը խմբակցության падգամավոր Վարազդատ Կարապետյանը падգամավորական մանդատից հրաժարվելու դիմում է ներկայացրել։ Նա դեկտեմբերի 4-ից ստանձնում է Չինաստանում Հայաստանի առևտրային ներկայացուցչի պարտականությունները։ Արդեն 2 օր է Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջող մի խումբ երիտասարդներ հերթով այցելում են իշխող Իմ քայլը խմբակցության падգամավորների բնակարանների կամ տների բակեր եւ բողոքի ակցիա իրականացնում։ Նրանք падգամավորներին մեղադրում են Արցախը հանձնելու դավաճանությանը մասնակից լինելու եւ Փաշինյանի ստորագրած կապիտուլյացիոն փաստաթղթին չընդդիմանալու մեջ։ Երիտասարդները արդեն հասցրել են լինել Անդրանիկ Քոչարյանի, Ռուբեն Ռուբինյանի եւ Միքայել Զոլյանի բակերում։ Փաշինյանի հրաժարականի պահանջով հանդես է եկել Գիտությունների ազգային ակադեմիայի նախագահությունը։ Ստեղծված իրավիճակում անարդյունավետ ենք համարում կառավարության հետագա պաշտոնավարումը եւ պահանջում կառավարության հրաժարականը հանրապետության վարչապետի գլխավորությամբ, ասվում է հայտարարությունում։ Փաշինյանի հրաժարականի պահանջով հանդես են եկել հայկական Սփյուռքի 2 տասնյակից ավելի կազմակերպություններ եւ կառույցներ, մասնավորապես տարբեր երկրներում գործող ՀՅԴ մարմինները, օժանդակ եւ գործընկեր կառույցները, հանդես են եկել հայտարարություններով եւ ուղերձներով, որոնցում ստեղծված իրավիճակի, ստորագրված փաստաթղթով նախատեսված հակազգային եւ հակապետական դրույթների, ներազգային անհամերաշխության եւ ընդդիմության նկատմամբ կիրառվող բռնարարքների պատասխանատու են համարում վարչապետին եւ նրա թիմին, որպես ելք կառույցները իրենց համերաշխությունն են հայտնում ՀՅԴ Հայաստանի գերագույն մարմնին եւ գործընկեր 16 կուսակցություններին իրենց բողոքի գործողությունների եւ առաջադրած ճանապարհային քարտեզի իրագործման հարցերում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի մամուլի խոսնակ Մանե Գևորգյանը այսօր մոտեցել է ՀՅԴ անդամ Գեգամ Մանուկյանին, որը 2 օր է կառավարության դիմաց հացադուլ է անում Փաշինյանի հրաժարականի պահանջով։ Խոսնակն ասել է, որ որպես կոլեգա է մոտեցել տեղեկանալու, թե ինչպես է իրեն զգում Գեգամ Մանուկյանը։ Վարչապետի հետ եմ խոսել սրա մասին, ինքն էլ հարցնում էր ոնց են, ինչ են։ Իսկ ինչու չի մոտենում։ Վարչապետը հիմա աշխատանքի է, աշխատում է։ Քաղաքաշինության կոմիտեի նախկին նախագահ Վահագն Վերմիշյանը նույնպես հացադուլ է հայտարարել Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով։ Հիշեցնենք, որ Վերմիշյանը այս տարվա փետրվարին նախ ձերբակալվել, հետո կալանավորվել էր առանձնապես խոշոր չափի կաշառք ստանալու կասկածանքով։ Մեդիապորտ Տելեգրամյան ալիքը բացառիկ լուսանկար է հրապարակել Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի Ռուսաստան կատարած գաղտնի այցից։ Լուսանկարն արվել է 3 լուսադեմին Մոսկվայի Վնուկովո օդանավակայանի մասնավոր ինքնաթիռների տերմինալում։ Լուսանկարում Արայիկ Հարությունյանի կողքին են Ռուսաստանում Լեռնային Ղարաբաղի մշտական ներկայացուցիչ Ալբերտ Անդրյանը եւ ՀԱՊԿ շտաբի պետի տեղակալ Հայկազ Բաղմանյանը, որը նրա հետ վերադարձել է Հայաստան, հայտնում է կայքը։ Նշենք, որ Արայիկ Հարությունյանի այցի
մասին որևէ պաշտոնական տեղեկություն չի տարածվել։ Նախորդին էլ հրապարակը կադրեր էր հրապարակել, թե ինչպես է Արայիկ Հարությունյանի ավտոշարասյունը մտնում Զվարթնոց օդանավակայան։ Այսօրվանից Քարվաճառն անցավ ադրբեջանական կողմի վերահսկողության տակ։ Նախորդին հայկական զորքի վերջին շարասյունները դուրս էին եկել այդ շրջանից։ Քարվաճառում տեղակայված հայ մոտոհրաձգայինները հեռանալիս պայթեցրել են զորամասի զորանոցներն ու շինությունները։ Քարվաճառի բնակիչները դուրս էին եկել դեռ 10 օր առաջ, նրանք դուրս գալիս այրել են իրենց տները, չցանկանալով, որ այնտեղ իրենցից հետո ապրեն ադրբեջանցիները։ Տեղի ունեցածի ողբերգականությունը ավելի ընդգծված է դառնում հաշվի առնելով, որ Քարվաճառը Ադրբեջանին է հանձնվում Հայաստանի ազգային հերոս, Արցախի հերոս հայազգի լեգենդար հրամանատար Մոնթե Մելքոնյանի ծննդյան օրը։ Մոնթեն ծնվել էր նոյեմբերի 25-ին Ամերիկայի Կալիֆոռնիա նահանգում, զոհվել 1993-ի հունիսի 12-ին Աղդամի շրջանում։ Նա այսօր կդառնար 63 տարեկան։ Սոտք Մարտակերտ ավտոճանապարհը մեզ համար այսօրվանից փակ է, այսուհետ Արցախ մուտքն ու ելքը հնարավոր է միայն Բերձոր-Ստեփանակերտ ավտոճանապարհով։ Դեկտեմբերի 1-ից, երբ Քաշաթաղը նույնպես կանցնի ադրբեջանական վերահսկողության տակ, Սյունիքի սահմանը Ադրբեջանի հետ կմեծանա տասնյակ կիլոմետրերով։ Մինչև զինվորականները ինժեներական աշխատանքներ են սկսում, գյուղացիները անհանգստանում են։ Թուրքին շատ մոտ են լինելու ինչպես իրենց տները, այնպես էլ այգիներն ու արոտավայրերը։ Մյուզեումի նկարահանող խումբը եղել է այդ գյուղերից մեկում, խնածախումբ, որտեղ գյուղացիները ասել են արդեն վախով ենք ապրելու։ Ասեք, մեր անասնապահները անասնով բերեն էստեղ պահում են։ Իրենք այն է մեկսե, ոնց կսացի։ Կարող է բերեն, տավուշի նման։ Ասեք, օր առնում որ անասնապահին բռնում տանում են կամ անասնապահին ես կարող է տենց է լինի, չեմ կարող։ Փաշինյան-Ալիև-Պուտին համաձայնության արդյունքում Ադրբեջանին ընդհանուր թվով Արցախի 181 գյուղ եւ քաղաք է անցնում։ Այս մասին Facebook-յան էջում գրել է Մանթաշով գործարարների միության նախագահ Վարամ Միրաքյանը։ Նոյեմբերի 21-ին կառավարության որոշումը դուրս եկավ, ըստ որի նշվում էր Ադրբեջանին հանձնվող հայկական բնակավայրերի ցանկը։ Նշված է 121 համայնքի անուն, բայց որոշման մեջ նշված են խոշորացված համայնքների անունները, ինչի հետևանքով 51 գյուղի անուն չի նշվել։ Իրականում 181 գյուղ ու քաղաք է անցնում Ադրբեջանին, գրել է նա։ Արցախի Շահումյանի շրջանի Չարեկտար եւ Ակնաբերդ գյուղերը կմնան հայերի վերահսկողության ներքո։ Նշենք, որ գյուղի բնակիչները վերջին պահին են իմացել այս որոշման մասին, մինչև այդ նրանց մեծ մասը արդեն դուրս էր բերել իրերը եւ այրել տները։ Մեդիապորտ տելեգրամյան ալիքը գրում է բրիտանացի անկախ ռեժիսոր Էմիլի Գեսսեն, ով այս օրերին գտնվում է Արցախում, տեղեկացրել է, որ ադրբեջանցիները փորձել են ռուսական զինվորական կեղծ համազգեստներով քողարկված սողոսկել հայկական կողմից վերահսկվող տարածքներ, նրանցից մեկին հաջողվել է բռնել։ Հայաստանում կորոնավիրուսով վարակվելու 1563 նոր դեպք է գրանցվել, վարակվածների ընդհանուր թիվը հասել է 129,085-ի։ Մեկ օրում կորոնավիրուսի հետևանքով մահացել է 38 քաղաքացի, մահացածների թիվը 2040 է։ Նախորդ օրը արձանագրվել է մահվան 6 դեպք, երբ պացիենտի մոտ հաստատվել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այսպիսի դեպքերի ընդհանուր թիվը 513 է։ Արգենտինայում 60 տարեկանում սրտի կաթվածի հետևանքով մահացել է արգենտինական ֆուտբոլի լեգենդ Դիեգո Մարադոնան։ Մարադոնայի առողջական վիճակը հիվանդանոցից դուրս գրվելուց հետո նոյեմբերի 25-ին կտրուկ վատացել էր, երբ բժիշկները ժամանել են Մարադոնայի տուն, լեգենդար ֆուտբոլիստը արդեն մահացել էր։ Դոլարի փոխարժեքը մի քանի օրվա կտրուկ աճից հետո այսօր նվազել է։ Նոյեմբերի 25-ին ամերիկյան դոլարի փոխարժեքը կազմել է 511, եվրոյինը 609, բրիտանական ֆունտինը 682, ռուսական ռուբլունը 6 դրամ 78 լումա։ Նոյեմբերի 26-ից 27-ը Հայաստանում սպասվում է առանց տեղումների եղանակ, Երևանում ևս տեղումներ չեն դիտվի, գիշերը մայրաքաղաքում սպասվում է մինչև -3, ցերեկը 8-ից 10 աստիճան տաքություն։